Երեկ Բրյուսելում տեղի ունեցավ Փաշինյան Միշել Ալիև հանդիպումը, որը տևել էր մոտ 4 ժամ։ Եվրախորհրդի նախագահը նախորդին առանձին հանդիպում էր ունեցել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ, իսկ երեկ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Բանակցությունների թեման Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորումն ու խաղաղության պայմանագրի կնքումներ։ Հանդիպումը կայացել էր Եվրոպական Միության կենտրոնակայանում։ Հանդիպումից անմիջապես հետո Շարլ Միշելը հանդես է եկել հայտարարությամբ. «Մեջբերում եմ հայ Հայաստանը և Ադրբեջանը հաստատել են փոխադարձ տարածքային ամբողջականության ճանաչումը 1991 թվականի Ալմաաթայի երկչակագրի հիման վրա և հարգել Հայաստանի 29.800 քառակուսի կիլոմետրը և Ադրբեջանի 86.600 քառակուսի կիլոմետր տարածքները»։ Բանակցությունների ավարտից հետո հայտարարել էր Միշելը։ Արմլու լրատվական այս հայտարարությունների հետ կապված զրուցել է պատմաբան Աշոտ Մելքոնյանի հետ, մանրամասները Արմլու լրատվականում։ Հայտարարում է երրորդ կողմը, ոչ հայկական, ոչ ադրբեջանական կողմը որևէ բան չեն հայտարարել։ Հիմա ենթադրություններ անել առանց այսպես ասած պաշտոնական բացատրությունների շատ դժվար է։ Հիմա այստեղ անկյուբների հարցը կա, կամ ասենք, եթե իսկապես հայկական կողմը համաձայնություն է տալիս, որ 86-ի տարբերակով ադրբեջանի տարածքային ամբողջականությունն է ճանաչում, միանշանակ Արցախը մեջն է, որը շատ ահավոր չէ, ցավալի բան։ Հիմա թե ինչ մեխանիզմների մասին են խոսել, անկլավների հարցը ինչպես են քննարկել, չեմ կարող ասել, որովհետև պարզ չէ։ Փակագից բացեն, որ կարողանանք որևէ մեկնաբանություն անենք, այդ բոլորը կատարվել է կուլիսներում և դրա համար էլ մեկնաբանություն անելը Պարոն Մելքոնյան, նայեք, եթե Միշելի հայտարարությունը կարդում ենք 86.600 քառակուսի կիլոմետր, դա նշանակում է, որ Արցախը հայտնվում է Ադրբեջանի կազմում, դա հստակ է գոնե մեզ համար։ Ամենաձևս խորթային Ադրբեջանի տարածքը Արցախով հանդես այդքանից։ Եվ եթե խոսում են 91 թվականի Ալմաթայի հռչակագրի մասին, բնականաբար դա ենթադրում է, որ Արցախը նրա մեջ է։ Անկլավների հանձնում այդ դեպքում 29.800 քառակուսի կիլոմետր է, դա էլ է այսինքն ներառում այն թվի մեջ, որը Շարլ Միշելը նշեց։ Հիմա տեսեք, խնդիրն ի՞նչ է, որտեղ մենք խոսում ենք անկլավներից, այդ անկլավներ ածվածի դիմաց կա նաև հայկական անկլավը, ոչ Քաշենի մասին է, և տարածքային առումով դրանք գրեթե տարբերություն չունեն։ Դրա ամբողջ երկու քառակուսին դեղ ընդհանրը տարբերության մասին է խոսքը։ Հիմա Ադրբեջանը խոսում է անընդհատ այդ անկլավների մասին, չի խոսում հայկական անկլավի մասին Արտաշենի։ Որտեղ 90-ական թվականների, 92 թվականի օգոստոսին Արտաշենի գրավումից հետո կարծես թե ներքին համաձայնություն կար, որ անկլավների խնդիրը ընդհանրապես չի շոշափվելու, որովհետև երկուստեք պահել չէին կարող այդ անկլավները։ Այսինքն պետք է անցնես մեկ այլ տարածքով, հետո անցնես այս անկլավներին, և դրա համար դրանք պահելը ոչ մի ձևով ռազմական առումով հնարավոր չէ։ Այդ դրա համար էլ ես ենթադրում եմ, որ այսօր խոսել անկլավների փոխանակման մասին կամ չգիտես նույն վիճակը պահպանելու շատ դժվար է։ Ես չգիտեմ ինչի մասին են խոսել իրենք, նորից եմ կրկնում, անկլավների առումով երկուստեք գրեթե հավասար տարածքներ ունեն մեկը մյուսի տարածքով։ Իսկ պարոն Մելքոնյան, միջանցքի տրամադրում դա նաև կներառի այս հայտարարությունից հետո, չնայած նշեցիք, որ պաշտոնական որևէ հայտարարություն, որ այդքան դիտումից հետո միաձել միջանցքի մասին խոսք լինի, դա արդեն ամեն ինչից չափերն անց էլի, եթե հանկարծ այս ամենին գումարած միաձել խոսք գնա միջանցքի մասին, ես չեմ պատկերացնում, չեմ կարծում։ Այսինքն այս պահի դրությամբ, քանի որ դեռևս չկա պաշտոնական հայտարարություն, ենթադրելով որևէ բան չենք կարող հստակ ասել, մինչև պաշտոնական չլինի հայկական կողմից, մենք իրավունք չունենք որևէ ճիշտ մեկնաբանություն անենք, կլինի լրիվ ենթադրության դաշտում։ Ինձ թվում է այս երկրով ոնց լինի պաշտոնական տանելը։ Պարոն Մելքոնյան, մի հատվածն էլ ասում է, որ Նիկոլ Փաշինյանը իրավունք չուներ Արցախի անունից հանդես գալ, հայ ժողովրդի անունից հանդես գալ ու փաստաթուղթ ստորագրել։ Կարելի է ասել նաև, եթե ինչ-որ բան ստորագրվել է, պայմանավորվածություն է ձեռք բերել, դա լեգիտիմ չէ։ Դե հիմա խոսքը վերաբերում է պայմանավորվածությանը, ոչ թե ստորագրմանը։ Այս փուլում ամենայն դեպս փաստաթուղթ որքան հաստատ չի ստորագրվել, և դրա համար էլ այդպես լեգիտիմության մասին խոսք չկա։ Իսկ ինչ վերաբերում է Արցախի փոխարեն օրինակ
ստորագրություն տալը տանտվականի նոյեմբերի 9-ի այդ ճարաբաստիկ պաստասրտին, բնականաբար դա պետի աներ Արցախի Հանրապետության նախագահ, ոչ թե Հայաստանի Հանրապետության վարչապետը, բայց արդեն արվել է եւ բնականաբար ադրբեջանական կողմին ավելի է բավարարում, որ հայկական կողմ Հայաստանի Հանրապետությունը ստորագրի նման պաստասուկ, որ պիտի ինքը լեգիտիմություն ստա, որտեղ չի կարող ճանաչել, չի ճանաչում Արցախի Հանրապետության։ Դրա համար ես կարծում եմ, որ իրականության մեջ նույնիսկ եթե որևէ բանակցային պրոցեսում փաստաթուղթ չկա շրջանառության մեջ դրված, դրան անպայմանորեն պետք է մասնակցել Արցախի ղեկավարությունը, ինչը որ ցավոք չի արվել։ Պարոն Մելքոնյան, վերջին հստակեցում ես, եթե Շարլ Միշելի հայտարարությունը ընդունում ենք ի գիտություն, Արցախի 86,640 կիլոմետրը նշելով, Արցախը ներառվում է Ադրբեջանի կազմ, այսինքն ամբողջությամբ մենք մոռանում ենք Արցախի մասին, դա է ներառում, եթե քարտեզով մենք նայում ենք, ամբողջությամբ դա ներառվում է Ադրբեջանի կազմ, այդպես պետք է հասկանանք, եթե ընդունում ենք Միշելի հայտարարությունը ի գիտություն։ Համենայն դեպս Ադրբեջանը, որ այդպես կհասկանա, երկրորդ կարծիք չկա։ Ես չգիտեմ, այնտեղ վերապահումներ կան, չկան, ադրբեջանական կողմը պարտավորություններ վերցրել է, չի վերցրել, այս ամբողջ օդից կախված է, հիմա դրա համար ոչինչ չենք կարող ասել։